Բարև սիրելիներս, ես ճանապարհից եմ ձեզ միանում, որովհետև տեղ ենք գնում, կուզեի ասեի, որ սա էլ է իմ համար անակնկալ, բայց այսօր առավոտյան ամուսինս քնաթաթախ ասեց, թե ուր ենք գնալու, շուտ էինք որոշել, որ ինչ-որ մի տեղ կգնայինք, բայց ես չգիտեի, երկու տարբերակ ունեինք, Ավստրիայից դուրս էինք ուզում, կամ Սլովենիա, կամ Իտալիա, եւ մեր սահմանները իրար կպածեն, Սլովենիան մայրաքաղաքն է մեզ շատ մոտ, իսկ Իտալիան իր մյուս ուրիշ քաղաքները, մայրաքաղաքը արդեն հեռու է։ Հուսամ կկարողանամ ձեզ ցույց տալ Սլովենիան նաև։ Այստեղ արդեն Իտալիայի սահմանին ենք ու Իտալիա մտնելուց առաջ մենք տոմս ենք քաշում, որ հաջորդ քաղաք մտնելուց վճարենք ու ամեն քաղաք մտնելուց Իտալիայում պետք է վճարվի ու նաև հետ գալուց պետք է վճարվի։ Սա նաև Իտալիայի ժողովրդին է վերաբերում, այսինքն ոչ միայն տուրիստներն են վճարում, այլ նաև ժողովուրդն էլ է վճարում, այնտեղի ապրողները, այսինքն մյուս քաղաքից մյուս քաղաք տեղափոխվելու համար իրանք պետք է վճարեն։ Իսկ վճարը արդեն 12 եվրո 70 ցենտ է, իմ կարծիքով դա շատ թանկ է, եթե մի հոգու ես նայում, հա, բայց Իտալիա սեզոնային շրջանում նաև հիմա շատ մարդիկ են այցելում։ Արդեն ինչքան ժամանակ էր Ավստրիայում մռայլ էր ու ցուրտ էր, տեսեք միանգամից ինչքան տաք արև ընկավ մեր մեքենայի մեջ։ Պլյուս 14 էր Իտալիայում, ընդամենը 2 ժամ է հեռու Ավստրիայից, բայց ինչքան եղանակի տարբերություն կար։ Հիմա մենք արդեն մտնում ենք Տրիեստ ու ինչպես ասեցի, ամեն քաղաք մտնելուց պետք է վճարվի, ու անցած տարի էլ նոր օրենք էին հանել, որ Վենեցիա մտնելուց առաջ էլ պետքա ամեն մարդ օնլայն վճարում կատարի, նոր կարողանա մտնի Վենեցիա, եթե տեսնեին, որ դու վճարը չես կատարել, դու տուկան կստանաս։ Հիմա ամուսինս քարտով կստանա ու մենք կշարունակենք մեր ճանապարհը։ Վճարեց, ինչպես ասեցի, 12 եվրո 70 ցենտ։ Կարող եք կանխիկ վճարել եւ նաեւ քարտով վճարել։ Արդեն ճանապարհին ծովը երևում է, ինչքան շքեղ է։ Ու տեսեք ինչի միջով մենք պետք է անցնենք ժայռի միջով, միաժամանակ վախենալու է ու շատ գեղեցիկ։ Այստեղ կանգնեցինք, որ ծովը կարողանամ ավելի գեղեցիկ նկար անեմ եւ նաեւ նկարվեցինք։ Դեռ մենք զարմացել ենք, թե ինչքան տաք է այստեղ։ Իմ տյուտիկն ու ամուսինս այնտեղ չգիտեմ ինչ-որ բանի մասին խոսում են։ Արդեն Տրիեստում կայանեցինք մեքենան, արդեն 2 անգամ մենք եկել ենք Տրիեստ, 2 անգամն էլ մենք չենք կարողացել տեղ գտնել կայանելու համար։ Քանի անգամ պտտվել ենք, նոր հազիվ մի տեղ կարողացել ենք գտնել։ Ահա որ ուժեղ քամի էր Տրիեստում ու ինքը հայտնի է իր շատ ուժեղ քամիներով, պլյուս 12 էր, բայց այդ պլյուս 12-ը չէր զգացվում քամու պատճառով։ Ճուտիկս այնքան խելոք էր նստեմ անկասալակի մեջ, երբեք այտենց չէր լինում, ձեռքերն չէր հանում անգամ ներսից, որովհետև մրսում էր։ Դրա համար մի քիչ կզբոսնենք ափի մոտ, հետո կգնանք արդեն ավելի քաղաքի մեջ, շենքերի մեջ այդքան քամի չի լինում։ Սա իրենց հայտնի հրապարակն է, ինչով է հայտնի, որովհետև հրապարակի ուղիղ դիմացը ծովն է գտնվում։ Առաջին անգամ որ եկել ենք, ես հրապարակում կանգնեցի, մեծ տպավորություն էի ստացել, որ հրապարակից միանգամից ծովն է երևում։ Եվրոպայում Սուրբ Ծնունդը 24-25-ին են նշում։ Քաղաքը այդքան էլ մեծ ու ճոխ չի զարդարված, ինչպես Հայաստանը, բայց էլի գեղեցիկ է։ Ահա որ ցուրտ էր, բայց լիքը մարդ կային քաղաքում։ Տրիեստը համարվում է Իտալիայի սուրճի մայրաքաղաքներից մեկը։ Տրիեստում սուրճի մշակույթը շատ զարգացած է ու մարդիկ սուրճ խմելը արարողություն են դարձրել։ Ինձ շատ դուր եկավ Տրիեստը, քանի որ ծովը հենց քաղաքի մեջ է ու մարդիկ կարող են հանգիստ իրենց պատշգամբից կամ սրճարանում նստած վայելեն գեղեցիկ տեսարանը դեպի ծով։ Տրիեստը երկար ժամանակ եղել է ավստրո-հունգարական կայսրության մաս ու այստեղ շատ շենքեր ավստրիական ոճով են, ոչ թե իտալական։ Հիմա զբոսնելով կգնանք Սուրբ Ծննդյան շուկա։ Այստեղ ինչն էր հետաքրքիր, օրինակ Ավստրիայում ու նաև Հայաստանում, Երևանում այս տնակները մի տեղ կենտրոնացված են դրած, իսկ այստեղ տարբեր փողոցներով ման գալով, այսպես մի քանի հատ փոքրիկ կտեսնեիր տնակները, թե ես լսում եմ շուկայի մասին, ես մտածում եմ ինչ որ միտեղ հավաքված, ոչ թե ցրված ամեն փողոցներով։ Ու հիմնականում նույն բաներն էին վաճառում։
Այստեղ ճուտիկիս երկու տակ հագցրել ենք, սկզբում գլխարկը ինքը արդեն շարֆիկով էր, մի հատ էլ շարֆիկն ենք դրել, որովհետև իրոք ահավոր ցուրտ էր, որ չմրցի, բայց ինքը վազվզում է, մի քանի անգամ փորձեցինք արդեն նստացնենք, որ հանկարծ չհիվանդանա, բայց ինքը դեմ էր, չէր ուզում նստել։ Ճանապարհին էլ քանի որ նստած էր, արդեն հոգնել էր, իրան էլ ենք հասկանում։ Շարֆը իրան խանգարում է, դրա համար դեմքը բացել եմ։ Այստեղ արդեն ինքը կարուսել է իր պապայի հետ նստել, ինչքան հարմարավետ է, չէ, որ կարող են ծնողներն էլ երեխաների կողքը մնան։ Երկու շրջան պտտվեցին, արդեն ամուսնուս գլուխն էլ պտտվեց, լավ չզգաց իրան։ Սա էլ Տրիեստի սահադաշտն է, տեսեք ինչքան փոքր է։ Սրճարան ենք մտել, կխմենք, պատվիրել ենք բաբլ թեյեր։ Ամուսինս պատվիրեց սև թեյ ու այդ բաբլները լիչի ու կիվի համով, իսկ իմ մոտ ելակ է ու խառը ինչ-որ, բայց իմը շատ համով էր, իսկ իրոնը անկեղծ համով չէր։ Տեղում հյուրանոցի համար վերցրեցինք բուքինգով։ Ճանապարհին այս նկարները տեսա, որոշեցի նկարը հանեմ ու ձեզ ցույց տամ, տեսեք ինչքան գեղեցիկ են։ Սա էլ մեր հյուրանոցի համարն է, պլանավորած չէր մեր մնալը, բայց որոշեցինք, որ մեկ օր պետք է մնանք։ Այստեղ հյուրասիրություններ են, թեյ, կոֆե, սա մեր պատուհանի տեսարանն է, ծովը միանգամից բացվում է, 80 եվրո ենք վճարել մի գիշերվա համար։ Ես ու ճուտիկը շուշուտ նայում ենք, տեսնենք, ուսումնասիրում ենք մեր սենյակը, առաջին անգամ ենք միանգամից նկարը հանեցի, պայուսակներն էինք դրել, կուրտկաս էլ չէի հանել անգամ։ Ինձ շատ դուր եկավ այս հյուրանոցը, որոշել ենք, եթե ամառն էլ կարողանանք գալ Տրիեստ, այս հյուրանոցը նորից կվերցնենք, որովհետև շատ հարմարավետ է։ Ես մի վայրկյան չպետք է աչքս թեքեմ, որ փակեցի ծորակը, տեսեք ոնց արջուկի նման նեղացած գնում ինձանից։ Ինձ շատ դուր եկավ մեր համարը, նայեք ինչքան գեղեցիկ ծաղիկներ են դրած, բացայանի սուրճ։ Էլ ինչ Իտալիա առանց պիցայի, բայց տեսեք պիցայի արտաքին տեսքը ինչքան գրավիչ չի, ես պեպերոնի ուզում, պեպերոնի չկար, բայց սա էլ անկեղծ համով էր։ Բարի լույս սիրելիներս, առավոտը Տրիեստում։ Գիշերը ուշ ենք ես ու ճուտիկս քնել, ժամը 8-ն է ու տեսեք դուրսը մարդ չկա, շաբաթ օրը առավոտյան, քեր շուտ հավաքվենք, քանի որ 10-ին պետք է համարը ազատենք արդեն։ Հիմա կգնանք մենք կնախաճաշենք ու կգնանք Ավստրիա, տուն։ Ի հակառակ մեզ այսօր ոչ մի քամի չկար, ժամը 10-ն է ու տաք, շատ տաք էր ու առանց քամի։ Մենք նախաճաշեցինք, հիմա արդեն ճանապարհին ենք, մոտ 2 ժամից կհասնենք տուն, այստեղի լեռներն էլ շատ գեղեցիկ են։ Հիմա Տրիեստից դուրս գալուց կտրոնը կքաշենք, որ հաջորդ քաղաք մտնելուց վճարենք, ավելի ճիշտ Իտալիայից դուրս գալուց վճարենք։ Ճուտիկս քնեց, ես տեղափոխվեցի առաջ ամուսնուս կողքը, մի քիչ էլ իր հետ ճանապարհը շարունակեմ։ Արդեն մենք Ավստրիայի սահմանին մոտ ենք, մենք ունեցանք լավ հիշարժան օր, որ հատվածում որ ամպերը կուտակված են, դա Ավստրիան է։ Զգում եք չէ եղանակի տարբերությունը։ Դե ինչ սիրելիներս, այսօր այսքանը։ Եթե ձեզ դուր եկավ այս տեսանյութը, գրեք մեկնաբանություններ, դրեք ձեր լայքերը, բաժանորդագրվեք իմ ալիքին, սիրում եմ բոլորիդ, ցտեսություն։